Դատական իսկի ընթացքում ներկայացվեցին երկու տարբեր լրատվամիջոցների տեսագրություններ այ ստեյության դատարան որևէ ապօրինի գործողություններ արձանագրող կադր չֆիքսեց սա մեկ եւ գլխարկների ու շշերի տեսքով իրերի ապացուցումը որ ներկայացվեց դատարան որքանով է վերաբերելի ձեր պաշտպանյալներին Տեսեք ես դատական իսկի ժամանակ էլ արձանագրեցի որ մենք Կարելի ասել ժամավաճառությամբ ենք զբաղվում, որովհետև երկու ժամից ավել նայեցինք ձայնագրությունը, և եթե ինչ, ասենք մի 10 այլ հեռուստաընկերություն նույնպես այդ օրը նկարանացնեն, այդ նույն ձայնագրությունները պետք է նայենք, այնտեղ որևէ կադրում, որևէ անց, որևէ մեկը իմ պաշտպանյաններից, որևէ ապօրինի գործողություն չի անում, և նորից եմ գրկնում, սա կարծես ֆիկտիվ բնույթ է կրում, քանի որ գործում որևէ այլ ապացույց չի եղել, որևէ այլ փաստ չեն ունեցել, որ որևէ մեկը իմ պաշտպաններից գործողությունը այդ օրը արել, բերել են եւ կցել են այդ ձայնագրությունը։ Իսկ ինչ վերաբերում է կիսով չափ լիքը, թե դատարկ շշերին, չգիտեմ, դրանք որքանով են վերաբերում։ Իմ համար, իմ մեր կարծիքով որևէ կերպ վերաբերելի չեն, որովհետեւ մարդը կարող է ջուր խմել, եթե մենք դուրս գանք դրսում բազմաթիվ շշեր կտեսնենք գետին, ինչ դա ասենք սառը զենք է, ինչ հանցագործության գործիք է, կամ ասենք հաշկշուկի ժամանակ, եթե ոստիկաններից մեկի գլխարկը վայր է ընկել, ինչով է դա ապացուցում, նախ առաջին հերթին այստեղ գործը գնում է խուլիգանության։ Ինչ կապ ունի խուլիգանության ժամանակ ջրի շիշը կամ ոստիկանի գլխից ընկած գլխարկը, որը որ շատ ճիշտ ասեց Մելիքյանը, որ եթե դուք ուզում էիք հասկանայիք ումն են այդ գլխարկները կամ նույն մանթաշանը որ բարձրաձայնեց, կարող էիք ընդամենը ճշտել, որովհետև ոստիկանների պարզ է այդ օրը բոլորը հետո բաժին են եկել, ինչ-որ մեկի գլխարկը եթե տեղում չի եղել կամ պարզ է, գուցե այդ գլխարկը ասենք ինչ-որ մի, չգիտեմ, աղբարքի մոտ ընկած է եղել, որովհետև մաշված է։